Faktör TV հյուրը Արտար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայ Նորիկյանն է վարձ ձեզ, պարոն Նորիկյան։ Անվտանգային այս ճգնաժամը, որում մենք գտնվում ենք, երկու լուծում ունի, մեկը կարճաժամկետ, մեկը երկարաժամկետ, իհարկե փաստե, որ կարճաժամկետ հեռանկարում գոնե Ռուսաստանի Դաշնությունը ՀԱՊԿ-ն չեն կատարում իրենց անվտանգային պարտավորությունները Հայաստանի Հանրապետության հանդեպ, այնտեղ բազմաթիվ են մեկնաբանությունները, հիմնավորումները, ասենք Ադրբեջանի հետ շահերի համադրում, ավարտած նաև որ Ռուսաստանը ինքը Ուկրաինայում խնդիրներ ունի, բայց տարիներ առաջ չուներ այդ խնդիրը։ Իսկ ահա ՀԱՊԿ-ի մասով Ստանիսլավ Զասը, գլխավոր քարտուղարը Արմեն Գրիգորյանին է հանդիպում, եւ այդ կառույցի հաղորդագրությունում չկա որևէ գնահատական, որ ասենք Ադրբեջանը ագրեսիա է կիրառել կամ ՀԱՊԿ-ն ինչ է պատրաստվում անել, այսինքն այստեղ էլ զրոյական արդյունքի հետ գործում ենք։ Պետության անվտանգության ապահովման իմաստով, պարոն Նորիկյան, կարճաժամկետ եւ հեռանկարային իմաստով ինչպիսի լուծումներ պետք է դրվեն այս իրավիճակին։ Շնորհակալություն հրավերի եւ հարցադրումների համար։ Իսկապես պետք է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության ճարտարապետությունը խարխլված է եւ դրա ցցում վկայությունը, ինչպես 44-օրյա աղետալի պատերազմը, այլև դրանից հետո հաջորդած Ադրբեջանի կողմից մի քանի ռազմական ագրեսիաները, Հայաստանի ինքնիշխան տարածքը սպրդելը, որոշ տարածքը զավթելը եւ այդ ուղությամբ մեր անվտանգության ճարտարապետության խարխլման հավաստում եմ։ Ես բազմաթիվ անգամներ արձանագրել եմ եւ հիմա էլ պետք է արձանագրեմ, որ այո, ՀԱՊԿ-ը լրջագույն ճգնաժամի մեջ է ապրում, առնվազն մեր մասով, ավելի հստակ կարող եմ արձանագրել, որ Հայաստանի մասով առնվազն այն անպիտան կազմակերպությունն է, որովհետեւ կյանքը ցույց է տալիս, որ այդ կազմակերպության հիմնադիր կանոնադրության կամ պայմանագրի 2-րդ եւ 4-րդ հոդվածները փաստորեն կիրառելի չեն Հայաստանի դեպքում, այն դեպքում, երբ Հայաստանը փաստացիորեն մի քանի անգամ պաշտոնապես դիմել է։ Օրինակ, տեսեք, սեպտեմբերի 14-ին անվտանգության խորհրդի նիստից հետո, եթե չեմ սխալվում, կառավարության կողմից տարածվեց հայտարարություն, որտեղ Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դիմել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, դիմել էր ՀԱՊԿ-ին, դիմել էր Ռուսաստանի Դաշնությանը։ Մենք որոշակյորեն գիտենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում ծավալված իրադարձությունները, որոշակյորեն գիտենք ՀԱՊԿ-ի զարգացումները, ՀԱՊԿ-ում տեղ ունեցած զարգացումները։ Պետք է նախ արձանագրել, որ մենք առասոր այդպես էլ չենք ստացել կամ գոնե առերևույթ Հայաստանի Հանրապետության հասարակությունը տեղ չէ, թե ինչ պատասխան է ստացել Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության կառավարությունը, բայց դուք ճիշտ նկատեցիք, որ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը այստեղ գտնվելը եւ նրանց վարկագիծը մեզ չի տալիս հնարավորություն արձանագրելու, որ նրանք որոշակություն ունեն իրենց գործողություններում։ Սա խոսում է մի բանի մասին, որ մենք լրջագույն անվտանգության ճգնաժամի մեջ ենք եւ պետք է կարողանանք դուրս գալ կամ որոշակյորեն հստակեցնել այդ խաղի կանոնները, հաջորդ քայլերը հասկանալ։ Այո, հաջորդ քայլերը անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի վերջին հարցազրույցով, որ այլևս հույս չկա ՀԱՊԿ-ի մասով, սա լուրջ ազանգ է այն մասին, որ մենք պետք է ուղղակիորեն ՀԱՊԿ-ի Հայաստանի մասով կենսունակության մասին մոռանանք, կամ առնվազն պետք է վերբեռնենք այդ հարաբերությունները։ Օրինակ, տեսեք, սեպտեմբերի 20-ին Վլադիմիր Պուտինը խոսում էր Հայաստանի միակ բարեկամ եւ դաշտակցային հարաբերություններ ունենալու հանգամանքի մասին եւ խոսում էր նոյեմբեր ամսին ՀԱՊԿ-ի գագաթո ժողով Հայաստանի Հանրապետությունում կազմակերպելու մասին։ Ես կարծում եմ հետեւյալը, որ այդ գագաթո ժողովը, եթե տեղ ունենա Հայաստանի Հանրապետությունում, պետք է դառնա այդ գագաթո ժողովի, այդ կազմակերպության հեղինակության, փորձության ամենակարևոր աստղային ժամը։ Հայաստանի խնդիրն ու անելիքը պետք է դրված լինի շատ պարզ։ ՀԱՊԿ-ը օգտագործում է իր ռեսուրսները, Հայաստանի ինքնիշխանությունը
կամ այդ պայմանագրի երկրորդ եւ չորրորդ կետերի դրույթները կամ այդ ամբողջ հավաքական անվտանգության այդ պայմանագրի գաղափարաբանությունը պաշտպանելու համար թե ոչ, իսկ դա կոնկրետ է Ադրբեջանի զինված ուժերը, որոնք զավթել են Հայաստանի ինքնիշխան տարածքը, դուրս գալիս են Հայաստանի տարածքից թե ոչ, ինչ անում ՀԱՊԿ-ն եւ Ռուսաստանը, ինչ են անում այդ փորձը, այո, կոնկրետ, շատ կոնկրետ է ինձ համար որպես քաղաքական գործիչի, որպես Հայաստանի Հանրապետության ցանկացած տիպի հայտարարություն, ցանկացած տիպի առաքելություն, ցանկացած տիպի կարեկցակի խոսքեր գրոշի արժեք չունի, եթե չկա կոնկրետ արդյունք։ Կարելի է ենթադրել, որ Ռուսաստանն էլ է մերժել Հայաստանի կոնկրետ առաջարկություն տալ, որովհետև իրականության մեջ մենք այդպես էլ չլսեցինք, որ ռուսին ծառայողները գնացին սահման եւ գոնե բարակցելու, օրինակ ադրբեջանցիների հետ քաշվել, այլ չասած կռվել։ Տեսեք, քանի դեռ պաշտոնական պատասխան չկա, ես ինչու հատկապես շեշտեցի այդ հանգամանքը, որովհետև Հայաստանը կոնկրետ դիմել են նաև ոչ միայն ՀԱՊԿ-ին, այլ ՌԴ-ին առանձին, որպես սուբյեկտի, որպես իր հետ երկկողմանի փոխադրություն։ Այո, մոռանում են ՀԱՊԿ-ի վրա դեր աշխատում են թե ոչ։ Մենք Հայաստանի հասարակությունը հենց դրա այդ տեղեկությունները ստանալու իրավունք ունի, հետևաբար կենտրոնանալով միայն ՀԱՊԿ-ի վրա մենք անտեսում կամ ստորադասում ենք այլ իրողություններ եւս։ Ռուսաստանի մասով ինչ անել։ Լավ, Նիկոլ Փաշինյանը եւ Պուտինը երբեմն որ հանդիպում են, նստում խոսում են։ Հիմա հաջորդ հանդիպանը ենթադրելի է, որ Նիկոլ Փաշինյանը այդ հարցը կբարձրացնի Ա Պուտինի առաջ, ինչու որևէ քայլ չարեցիք, բայց ձեզ համար պարզ չի, պարոն Օրեկյան, ինչու որևէ բան չարեց։ Պարոն Անանյան, ես կարծում եմ, որ մեր քաղաքական հասունության մակարդակը հասել է այն աստիճանին, որ մենք այլևս պետք է իմիտացիաներով կամ ինքնախապեյությամբ չզբաղվենք եւ հստակ արձանագրենք Արցախի հակամարտության կարգավորման գործընթացում, հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում Ռուսաստանը չի կարող կողմ լինել, այն էլ Հայաստանի կողմ։ Նախորդող տասնամյակների ուրեմն պատմությունը մեզ բերեց մի հանգրվանի, որ այդ պետությունը մեզ չի օգնելու մեր որոշումները, մեր առջև դրված խնդիրները լուծելու համար։ Նա հանդես է գալիս որպես միջնորդ պետություն, որը հետապնդում է բացառապես իր ռազմավարական շահերը։ Հետևաբար ակնկալել, որ Ռուսաստանի դաշտությունը հայ-ադրբեջանական կոնֆլիկտի հանգուցալուծման գործընթացում դրսևորելու է բացառապես պրոհայկական վարքագիծ, միամտություն է, որքան շուտ մենք դուրս գանք այս իրողությունից, այս ինքնախապեյությունից, որքան շուտ մենք հասկանանք, թե ինչպիսի հակականության հետ գործ ունենք, այնքան շուտ մենք ուղղակի կհավասարակշռենք մեր վարկագիծը աշխարհակահական այլ կենտրոնների հետ։ Մենք պետք է շատ լավ հասկանանք, որ Ռուսաստանը չի կարող այս գործընթացում Հայաստանի շահերը հետապնդել։ Բազմաթիվ արգումենտներ կան, բազմաթիվ հանգամանքներ կա, նրանց ամենապարզունակ անկալումը, պատճառաբանությունը ո՞րն է, ասում են՝ դուք մեր ռազմավարական դաշնակիցն եք, բայց կներեք, Ադրբեջանն էլ է մեր ռազմավարական դաշնակիցը, հետևաբար ակնկալել, որ ռուսական բանակը պետք է հարձակվի Բաքուն, գրավի կամ ճնշի Ադրբեջանին, որպեսզի հայեր դուք կարողանաք բավարարված գաք, մոռացեք այդ մասին։ Հետևաբար մենք ինքներս պետք է գիտակցենք, գիտակցելով հանդերձ, հավասարակշռված եւ ռեալ քաղաքականություն վարենք արտաքին քաղաքական, ուրեմն այդ ֆրոնտում, որպեսզի հերթական հիասթափությունը չապրենք, հերթական ագրեսիայի դեպքում հերթական ակնկալիքը չունենանք Ռուսաստանից, ու հասկանանք, որ այս հարցի լուսման գործընթացում վճռորոշը մեր ներքին, ուրեմն կամ արտահայտությունը կամ մեր որոշումներն են, որոնք կարող են բեկոմացնել այդ գործընթացը։ Մինչ այն հարցին գալը, թե ինչ անեն, պարոն Օրեկյան, դուք ասում եք արտաքին հավասարակշռված այսպես քաղաքականություն վարել, մի ուրիշ վտանգ էլ է դուրս գալիս, մենք շատ հաճախ կենտրոնանում ենք մեր կղզու վրա, հա, տեղի ունեցող պրոցեսներին Հարավային Կովկասի, երեք Ռուսաստանի Դաշնության նախագահը Ռուսաստանում մոբիլիզացիա հայտարարեց, ինչը նշանակում է մոտավորապես մտադրեն 300 000 մարդու ֆրոնտ ճակատ ուղարկել ուկրաինացիների դեմ պատերազմելու, եւ արդեն մեծ հոսք կա
դեպի Հայաստան, դրան կարել է դատել տոմսերի գները, ավիա գները հասկանալով եւ այստեղ մի ուրիշ ռիսկի առաջանում։ Ռուսաստանի Դաշնությունը մտադիր է այնտեղ հարակվեներ անցկացնել իր գրաված տարածքներում, Լուգանսկ, Դոնեցկ, Զապորոժիա եւ այլն, եւ հայտարարել, որ դրանք իմ տարածքներն են Ռուսաստանի, եւ այ հաջորդ ռիսկը չեք տեսնում, որ հայտարարելով իր տարածքներն են, նա նաեւ փորձի հապկին որպես այսպես անվտանգային միջոց ներքաշել կամ Հայաստանի Հանրապետության, պնդելով, որ ուկրաինացիները հարձակվել են ինքնորոշված, այսինքն ինձ միացած այս տարածքների վրա։ Սրան ինչպես արձագանքել, հա? Շնորհակալություն, շատ կարևոր հարց եք բարձրացնում, երբ սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը, եթե չեմ սխալվում, հենց ձեր հետ ունեցած իմ հարցազրույցներից մեկի ընթացքում եմ արձանագրել, որ ցանկացած հանգուցալուծման դեպքում Հայաստանը համար կարող են ծանր իրավիճակներ Երևան գալ, եւ Հայաստանը պարտավոր է չափից դուրս զգուշավոր, զուսպ եւ հավասարակշռված քաղաքականություն վարել։ Որ այդպիսի խնդիր կարող է դրվել Հայաստանի վրա, չեմ բացառում, բայց Հայաստանը այստեղ ունի շատ ռեալ մանևրելու հնարավորություն։ Հայաստանը շատ պարշճակատ կարող է ասել. «Կակոյ պրիվետ, տակոյ ատվետ»։ Մեր դեպքում չի աշխատում այս մեխանիզմները, իսկ ինչու պետք է աշխատի Հայաստանը օգտագործվի ձեր դեպքում։ Այստեղ ոչ թե Ռուսաստանին ընդդիմանալու, ոչ թե Ռուսաստանին դեմ գնալու, ոչ թե ինչ-որ հակադրության մեջ մտնելու, այլ պարզակույն խնդիրը, մեր ռազմավարական շահերը հետապնդելու խնդիրը, Հայաստանը ուկրաինական ճակատով որևէ խնդիր չունի անելու։ Այդ դեպքում, եթե ՀԱՊԿ-ի կանոնադրության դրույթներն են մեջ բերվելու կամ հղում տրվելու, կներեք, այդ ո՞ր տրամաբանությամբ ձեր դեպքում պետք է աշխատեն, Հայաստանի դեպքում չպետք է աշխատեն։ Դրա համար ես ասում, որ նոյեմբերին Գագաթա ժողովը, եթե Երևանում պետք է անցկացվի, դա պետք է դառնա այդ կազմակերպության, կենսունակության, հեղինակության, փորձության խնդիրը։ Փաստորեն, էլի պետք է մենք ինչ-որ փորձության ենթարկենք հապկին, որ կենսունակության չափենք, հա։ Խնդիրը հետևյալը ֆորմալ առումով, իրավական առումով, քանի դեռ չի դադարեցվել մեր անդամակցությունը այդ կազմակերպությանը, Ռոբերտ, մենք որոշակի խաղի կանոնների շրջանակում ենք գտնվում։ Եթե Հայաստանը քանի դեռ արմատական քայլ չի արել դադարեցնելու, սառեցնելու, դուրս գալու, բնականաբար այդ խաղի կանոններով առաջնորդվելու խնդրի առաջ է կանգնած։ Ես շատ դեպքում, եթե մասնակցում է ավելին, հյուրընկալում է ՀԱՊԿ Գագաթա ժողովը կազմակերպում, բնականաբար ինքը այդ շրջանակի մաս է կազմում։ Եվ այդ շրջանակի մաս կազմելով հանդերձ, իմ ասածը հենց դա է, որ Հայաստանը պարտավոր է խնդիր դնել այդ կազմակերպության հեղինակության, կենսունակության, գործունեության կամ գոյության հարցը պետք է դնել։ Կներեք, ինձ համար մարդկանորեն շատ վիրավորական է, երբ որ Ռուսաստանի Դաշնության նախագահ հայտարարում է, որ Հայաստանը իմ բարեկամ եւ Դաշնակից ռազմավարական գործընկերն է, կներեք, պարոն Պուտին, բարեկամին ու ռազմավարական Դաշնակցին այսպես չեմ հիասթափեցնում, այսպես չեմ թողնում անօգնական։ Այդ մեխանիզմները իրավական անհրաժեշտության դեպքում պետք է կիրառվեն, եթե չեն կիրառվում, կներեք, ինձ համար գրոշի արժեք չունեն այդ բոլոր իրավապայմանագրային հարաբերությունները։ Այստեղ ես հիմա վերջին օրերին տեսնում եմ, նաև ռուսական դիլյութում են տարբեր հարթակներով, իրենք շատ լավ գիտակցում են, որ Հայաստանի հասարակությունը չափից դուրս դժգոհ է Ռուսաստանի վարած քաղաքականությունից։ Եվ այո, ես պնդում եմ, Հայաստանի հասարակությունը, Հայաստանի քաղաքական վերնախավը, անկախ քաղաքական կողմնորոշումներից պետք է իր հստակ դիրքորոշումը ցույց տա ռուսական պետությանը, որ այո, մենք շատ դժգոհ ենք ձեր վարած քաղաքականությունից մեր ռեգիոնում, բայց դա չի նշանակում իմ ասածը, որ մենք պետք է մեկ ծայրահությունից մեկ այլ ծայրահության մեջ կառուցենք մեր արտաքին քաղաքական վեկտորը։ Վեկտորալ փոփոխությունները պետք է լինեն կշռադատված, պետք է ունենան որոշակի երաշխավորություն, պետք է ունենան զսպված եւ Հայաստանի արտաքին քաղաքականության հնարավորություններին համահունչ վարկագից։ Միակողմանի կողմնորոշումը, տեսնում ենք, ինչ չարիքի է հասցրել մեր երկիրը։ Հետևաբար, մեկ ծայրահությունից դուրս գալ, մտնել մեկ այլ ծայրահության մեջ կարող է բոլորովին այլ քաղաքական կատակլիզմի առաջ բերել մեր երկրի կանոնները։ Սպասենք, տեսնենք ինչ է ուկրաինական պատերազմը ինչպեսի ավարտ է ունենում, որովհետև դրանից հետո մենք ունենալու ենք մի ուրիշ Ռուսաստան, որը մինչև փետրվարի 24-ն էր, մի ուրիշ արևմուտք, եւ նրանց ուժերի հարաբերակցությունը շատ կարող է փոխվել, եւ Հայաստանը արդեն նույնիսկ չդիմի էլ ՀԱՊԿ-ին Ռուսաստանին, որովհետև այնտեղ արդյունքը սпасել հանգուցալուսմանը, ընդհանրապես մեկ ստորակետ դնենք եւ ավելացնենք, Հայաստանը պետք է հիմա անի ամեն ինչ երկրորդ Ուկրաինա այս տարածաշրջանում թույլ չտալու համար, որովհետև եթե Ուկրաինան ունի որոշակի տարածքներ ռազմավարական նահանջի հնարավորություն,
մենք այդպեսի տարածքեր չունենք։ Մենք կոնֆլիկտի զոնա դառնալու իրավունք չունենք։ Մենք պետք է չափից դուրս լուրջ վերաբերենք Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ աշխարհակաղակական ուժերի մեզ այս տարածաշրջանում հետապնդող շահերի բախմանը։ Տեսեք, վերջի օրերի ուրեմն տեղեկատվական հոսքերը 45,000-ից բանակ իրանական, նույն չափի բանակ թուրքական, ադրբեջանի ռազմական ավանտյուրան, մեր բանակի զգոնությունը, պատրաստվածությունը, դրա այդ ֆոնի վրա ամերիկյան, ուրեմն հայտնի այցելությունները, Ռուսաստանի դիրքորոշումը, այսինքն մենք երրացող կացայի մեջ ենք հայտնվել ու կարա դա դառնա անվերահսկելի, ուրեմն իրավիճակ, հետեւաբար այդ իրավիճակից խուսափելու համար չափից դուրս անհրաժեշտ է զուսպ հավասարակշռ վաց եւ ուրեմն կշռադատված արտաքին քաղաքականություն վարել։ Սա մասն եմ խոսում։ Եկեք մի պրոբլեմի վրա վել անցնենք։ Ռազմական այս վերջին սադրանքներից հետո Ալիևը Լաչինում է եւ ելի սպառնալիքները տեղում Հայաստանի հասցեն, որ ոչ ոքի վրա հույս մի դրեք։ Սա շատ լավ մեսեջ է իրականում, էլի, որ ոչ մեկի վրա հույս մի դրեք, ձեր վրա հույսը դրեք։ Հա, հետո ինչ է շարունակում։ Ասում եմ մեզ հետ վերջնագրերով մի խոսեք, էլի կեղծ մեղադրանք է Հայաստանի հասցեն, թե իրենք են սադրանք արել, բայց երևի որևէ մեկը դրան չհավատաց այդ թվում Մակյան մտանգության խորհրդում։ Եվ տեսեք, նախկինում Ալիևը էլի հայտարարում էր, որ չկա միջազգային իրավունք, ուժն է տիրում եւ ես ուժով խնդիրը լուծեցի, երևի թե նա ոգևորվել էր Ռուսաստանի նախագահի այդ հարձակումից Ուկրաինայի վրա, որը էլի թքած ունի միջազգային իրավունքի վրա, բայց երևի թե պետք է լուրջ ընկալել Ալիևի այս սպառնալիքները, որ ինձ որևէ հեռախոսազանգ չի կարող ստիպել հետ կանգնել։ Եվ պարոն Օրեկյան, եթե մենք հիմա պրոբլեմ ունենք ռուսական ուղղության վրա, սիրենք չսիրենք, այդտեղ սերերի եւ հույզերի մասին չի ամենևին, հա, միգուցե պետք է հևել այնպիսի ուժերի հետ խորացնել հարաբերությունները, որոնք կարող են ռեալ խնդիր լուծել, եւ այս մարդուն ոչ թե կզանգեն, կասեն Հայաստանի վրա մի հարցակվեր, այլ Հայաստանին այնպիսի աջակցություն ցույց կտան, որ Ալիևը չմտածել դրա մասին։ Ես 100%-ով համաձայն եմ ձեր դիտարկման հետ։ Այո, Հայաստանը չպետք է կաշկանդված լինի որևէ պայմանագրով, խնդիրը մեր անվտանգությանն է։ Եթե մեր այդ անվտանգային համակարգը խարխլված է, չի ապահովում մեր անվտանգությունը, Հայաստանը պետք է ձեռնարկի բոլոր հնարավոր միջոցները իր ուրեմն ալտերնատիվ, ուրեմն եղանակով մեր պաշտպանունակությունը ամրապնդելու, ինչու՞ չէ նաև սպառազինություն ձերբերելու, շատ ուղիղ եմ ասում, ումից պետք է զենք գնել, այդ քննարկելու բան չկա, մենք չպետք է սպասենք, որ ՀԱՊԿ-ի անդամ լինելը մեզ արգելում կամ կարողանում, խնդիրը մեր լինելության խնդիրն է։ Ես առումով Ալիևի ասածը, մենք ոչ թե Ալիևի ասածով պետք է առաջնորդվենք, տեսեք, ես պարզունակ դետալի տեղեկատվական, ուրեմն վերլուծյան եմ ենթարկում, տեղեկատվական որոշակի, ուրեմն հոսք։ Բլինքենը հայտարարում է, որ ըստ էության մամուլից եկած տեղեկությունները, որ հեռախոսազանգով կասեցվել է Ադրբեջանի հարձակումը։ Վլադիմիր Պուտին Իլհամ Ալիև հանդիպման ժամանակ Պուտին ինքն է ընդգծում, որ ինքն է ըստ էության ռուսական կողմի միջամտության արդյունքում է Ալիևը սանձվել։ Ու հանկարծ երկու օր հետո, ինչպես դուք ասեցիք, Լաչինում Ալիևը հայտարարում է, որ ոչ մի զանգ մեզ չի կարող կասեցնել։ Սրանից ինչ հետևություն պետք է մենք հանգենք, որ այդ աշխարհակաղակական կենտրոն ների բախումները որևէ, այսպես ասած, արդյունավետության տեսանկյունից իրեն կարող են որոշակի առաջ սկզբնական փուլում որոշակի արդյունք կապահովել, բայց ինձ համար էականը այն չի, որ այդ մարդիկ զանգել են, Ալիևն էլ խելոքացել, էլ չի արձակվել։ Եթե դու կարողանում ես մեկ զանգով, ընդվորում երկու կողմին է ուղված այդ խոսքը, եւ ռուսական եւ ամերիկան, եթե դուք ի վիճակ եք մեկ զանգով կասեցնել Ալիևի, մյուս զանգով էլ պարտադրեք, ճնշեք, հորդորեք, որ նա հետ քաշի զորքերը։ Ուրեմն այդ զավթած Հայաստանի զավթած տարածքում։ Բայց այնպես այդպիսի կոչեր եղել են այդ թվում Բլինքենի կողմից։ Կոչերը, կոչեր, արդյունքը կա։ Այն հնարավորություններ կան, պան Նորկյան, իրական, որ Հայաստանը կարող է օգտվել այս իրավիճակում ռազմական ուժի գնման։ Միացյալ Նահանգներից մենք տեսնում ենք Փելոսի մակարդակով, որ ինչ-որ պատրաստակամություն հայտնում են ժողովրդավարությունը պաշտպանել անվտանգությունը, պաշտպանել եւ Հայաստանի անկախության օրվան նվիրված այդ շնորհավական ուղերձում, եւս Բլինքենը անվտանգության պահպանության, պաշտպանության
որպես մասներ ակնարկում։ Տեսեք, խնդիրը այստեղ նաև մի փոքր մասնագիտական է եւ նաև տեխնիկական է։ Հիպոթետիկ, որ Ամերիկան այսօր մեզ զենք տրամադրի, մի փոքր էսպայն անհավանական եմ համարում, բայց դրա կիրառման համար մեզ անհրաժեշտ է որոշակի նյութատեխնիկական բազա, մասնագիտական կարողություններ։ Հետևաբար, այնպես չի, որ Ամերիկայի համաձայնվելու դեպքում անգամ մենք հենց վաղը կարող ենք կիրառության մեջ դնել այդ զենքերը։ Հետևաբար, Հայաստանը իր առջև գլոբալ խնդիր ունի լուծելու իր պաշտպանական համակարգի դիվերսիֆիկացման առումով։ Անգամ այլ երկրների սպառազինության ձեռբերման պայմաններում դրանց կիրառման խնդիր է լուծելու։ Այլ հարց է, որ Հայաստանը պետք է շատ ուղիղ, օրինակ տեսեք մի պարզ բան ասեմ, երբ որ մենք ալիվը խիա, այսպես լպիշացել, խիա սանձերը թողել ու դարձել անկառավարելի, որովհետև ատամ ցույց չենք տալիս կամ լավ ցույց չենք տալիս, քանի նրա սանձերը մենք չենք սանձել այս առումով, որտեղ վերջի այս վերջի պրովոկացիայի կամ հարձակման ժամանակ մեր տղաներին փառք ու պատի, որ շատ լավ դիմադրել են, բայց տեսեք, երբ որ այս ամենի չի պայմաններում դու գնում ես Ալիևը նստում ես այլ հարցերը քննարկում, կոմունիկացիաներ, դելիմիտացիա, դեմարկացիա, խաղաղության պայմանագրի նախագիծը քննարկում, Միշելի հետ կամ Պուտինի ֆորմատով կամ փող վարչապետերի, Ալիևին թվում է որ ինքը մարսում է։ Հետևաբար հիմա շատ կտրուկ Հայաստանը պետք է խնդիր դնի Ալիևի առաջ, եթե դու ուզում ես, խոսում ես, չէ՞, խաղաղության պայմանագրից, Էրդողանը երկու օր առաջ ասում էր, եթե Հայաստան ուզենա շատ կարճ ժամանակահատվածում մենք կհաստատենք խաղաղություն, իբր շատ կոնկրետ է, դուրս գալիս ես Հայաստանից զարթված տարածքից, թե ոչ, եթե դուրս չես գալիս, ուրեմն խնդիր է, խաղաղության պայմանագիր կնքել է չի, ինչ որ քարտեզի մասին է, ասում եմ մի քարտեզ ունենք, որով մենք սահմանազատում ենք անում, այսինքն նստած Ալիևն է ասում, բայց դե զառանցակներին պետք չի պատասխանել, որտեղ խոսում է 19-րդ դարի քարտեզների մասին նաև, 19-րդ դարում Ադրբեջան չի եղել, Թարար արման պետք է միած շատ հասարակությունների միջազգային հանդրության էլ չպետք է մոլորեստել, հենց Հայաստանի խնդիրը պետք է շատ հստակ լինի, որ ինքը հարցերը վճռական դնի, եթե դուք իսկապես ուզում եք խաղաղության, հետ քաշեք զորքերը, եւ իսկապես գնան գործնական բանակցությունների, երբ որ դու իմ երեխաներին, իմ զինվորին կպահում ես կոմոդ պատանդ, և սպառնում ես ավելին ժամանակ առ ժամանակ սանձազերծում ես տարած պետական սահմանների շրջակայքում զավթողական գործողություններ զավթում ես ու հետ չես քաշվում, հետևաբար նշանակում է մի բան, քո իրական նպատակը Հայաստանը նվաճելն է, Հայաստանը զավթելն է, քո իրական նպատակը խաղաղություն հաստատելը չէ, դու ուզում ես որ մենք վերանանք, դու չես ուզում մեր գոյությունը, սրա մասին է խոսքը։ Այն Նիկոլ Փաշնյանը ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում 77-րդ նստաշրջանն է, ելույթ պետք է ունենա Նյու Յորքում, որոնք պետք է լինեն Հայաստանի ղեկավարի գլխավոր ուղերձները, որոնք առանց այդ էլ իհարկե մինչև հիմա հնչել են բազմիցս, այդ թվում Արևմուտք, Ռուսաստան, բոլորին հնչել են, բայց ինչ նոր շեշտադրումների կարիք կա, պարոն Նորեկյան։ Սենց ասեմ ձեզ, տեսեք, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միջազգային հանրության մոտ ընկալվում է որպես ժողովրդավարական կամ ժողովրդավարական իմիջ ունեցող իշխանություն, բայց Նիկոլ Փաշինյանի հիմնական մեսիջը հետ դա պետք է լինի, որ Ադրբեջանի վարած գործողությունները վտանգի տակ են դնում մեր ռեգիոնում ժողովրդավարության ընդհանուր առմամբ գաղափարաբանությունը, այսինքն սպառնալիք կա ժողովրդավարության նկատմամբ, մարդու իրավունքների նկատմամբ եւ ընդհանուր առմամբ քաղաքակիրթ համակեցության կանոնների նկատմամբ վտանգված է Հայաստանի պետականության ինքնիշխանության գոյությունը, տեսեք Բայդենի հայտարարությունը, ելույթը նույն ՄԱԿ-ի ամբիոնից, եկեք ես բերեմ, որ հեռուստադիտողները պարզելու դուք գուշակել եք իմ հարցը, Բայդենը նախ իհարկե Ռուսաստանից էր խոսում այս օրինակը բերելով, ասում էր ՄԱԿ-ի համատարակության խորհրդի մշտական ական անդամը ներխուժել է հարևան երկրի տարածք, փորձել ինքնիշխան պետությունը ջնջել երկրի երեսից սահնամոթաբար ոտնարելով ՄԱԿ-ի հիմնար կանոնները, այս սահնամոթաբար ոտնարելը նաև Ալիևին է վերաբերվում, չէ՞, այլ երկրի տարածքը ուժով գրավելը անընդունելի, ասում է Բայդենը, եթե այս կամ այն երկիր առանց հետևանքների բախվելու կարողանա կյանքի կոչել իր կայսրապաշտական հավակնությունը, դա կվտանգի այն սկզբունքները, որոնց վրա հիմնված է ՄԱԿ-ը, մենք տեսանք Փելոսի
այցը նա դեմոկրատական կուսակցության ղեկավարներից է Բայդենի, այսպես կուսակից, այսինքն նրան մեկ թիմ են, հա, շատ կոնկրետ այսպիսի մեսիջներ էր անում, որ տարածքային ամբողջականություն ընդհանրապես Հայաստանի սահմաններն են վտանգի տակ դրվել, այսինքն այստեղ մենք տեսնում ենք կոնկրետ աշխատանքի տեղ մեծալ նահանգների, չէ՞։ Ես ես դա եի ասում, որ հենց այդ Բայդենի ելույթով խոսում էր, որ ագրեսիայի ենթարկված լինելու իրողության մասին Փաշինյանի հենց ուղերձի հիմնական ելույթի հիմնական շեշտադրումները հենց պետք է լինեն հարցակում ժողովրդավարության վրա եւ տարածքային ամբողջականության սպառնալիք կոնկրետ պետության կողմից ռազմական միջամտության բեմ, սա չափից դուրս լուրջ ուրեմն մեսիջ կարող է լինել եւ Ադրբեջանի գործողությունները զսպելուն ուղված ուրեմն կոնկրետ քարտեզի ներկայացում պետք է լինի, Փաշինյանը պետք է միջազգային հանրության առաջ խնդիր դնի, դուք Ադրբեջանին հանդուրժում եք Ադրբեջանի խաղի կանոնների դուրս սեփական խաղի կանոնները, թե ոչ, եթե ոչ, ուրեմն պետք է Ադրբեջանը տեղավորվի այն խաղի կանոնների մեջ, որ խաղի կանոնների մեջ այսօր աշխարհն է արվում։ Եթե Ռուսաստանը ինչ է հանդուրժում, Ադրբեջանն էլ պետք է հանդուրժի, շատ պարզ բանաձև է, որ մենք ակնկալում ենք Նացիոնալ Հանրապետությունը, շատ պարզ բանաձև է։ Իհարկե, այստեղ կարող է շարքում գնալ Արցախի հետ կապված Ադրբեջանը, հենց այդ նույն տարածքային ամբողջականությամբ, բայց մենք հասկանում ենք, որ այդ ընկալումը առհասարակ չի տեղավորվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ, ուրեմն Ադրբեջանի սանդազերծած ագրեսիա, որովհետև Հայաստանը երբեք Ադրբեջանի տարածքային ամբողջականության նկատմամբ որևէ ագրեսիվ պատերազմ չի մղել։ Այս ներքին իրադրությունը Հայաստանի դուք ինչպես եք գնահատում, պարոն Օրիկյան, այսօր արդյոք որպես հանրություն մենք պատրաստ ենք այս ճգնաժամային պահերին, արտաքին գործերը մի փոքր այն կողմ դնենք, դրա մասին խոսում ենք եւ էլի, իհարկե կխոսենք, ինչպես ենք մենք դրսևորվում ճգնաժամային պահերին, արդյոք մեր մենք պատրաստ ենք որպես հանրություն դիմադրել եւ ունենք այդ իմունիտետը, հա, ոչ միայն քարոշչական հոսքերին դիմակայելու, ինչ որ մեկը մի գրառում է անում, դրանից մի պայթյուն է սկսվում, այլ չասած ուղիղ եթերները եւ այլն, դրանք տեսնում ենք շատ հաճախ պետության անվտանգությունը կարող են կասկածի տակ դնել, այս խնդիրներ եք դուք տեսնում մեր ներսում, հանրության ներսում։ Դրանք բազմաթիվ են, սկսած քաղաքական համակարգի այլասերվածությունից, վերջացած քաղաքական կատարությունից, ուժերի հաշվեկշիռը խախտված է, մենք իսկապես չունենք այսօր ազդեցիկ այնպիսի ինստիտուցիոնալ պարլամենտական ընդդիմություն, որը կարողանար հակակշռել իշխանության ուրեմն գործողությունները եւ բալանսավորել պետության վարած քաղաքականությունը, այստեղից էլ գալիս է հիմնական ամբողջ այս խաթարված ընկալումը, որ մենք ունենք դիմադրողականության ռեսուրս, որ մենք ունենք որոշակի իմունիտետ, դրանում կասկած չկա, արդյունավետության դրանց կիրառման մեջ ենք մենք թերանում, մենք, այսինքն մենք ճիշտ կազմակերպման խնդիր ունենք, բայց այստեղ ես պետք է խոստովանեմ, որ քանի դեռ քաղաքական դաշտի առողջացում տեղի չունեցել, քանի դեռ չի մաքրվել, քանի դեռ քաղաքական աղբը քաղաքական դաշտից չի մաքրվել, քանի դեռ վտանգ կա ռևանշի, քանի դեռ քաղաքական դաշտում որոշակի ազդեցություն ունեցող քաղաքական գործոններ, ուժեր, անատներ սպասարկվում են դրսից, սպասարկվում են օտար երկրապետության շահերը, մենք որևէ արդյունք այս առումով այս ոլորտում չեն կարող արձանագրել։ Ես պարշիտակ հայտարարում եմ այն բոլոր քաղաքական կուսակցությունները, այն բոլոր քաղաքական գործիչները, որոնք այս կամ այն պետության դեսպանատնից դաբր են մուրում, որոնք այս կամ այն պետությունից ակնկալում են ֆինանսական աջակցություն, նյութական աջակցություն, որոնք սպասարկվում են եւ հրահանգավորվում են այդ պետությունների կողմից, այդ մարդկանց ակաժներից պետք է բռնել վռնդել քաղաքական դաշտից։ Դրանք ամենը լրջագույն մարտահրավերներ են մեր ներքին կայունության, մեր պետականության եւ կարող են շատ լրջագույն ուրեմն սպառնալիք եւ կատակլիզմի առաջ բերել։ Դուք շատ ճիշտ նշեցիք, մի գրառումը կարա պանիկա ստեղծի ամբողջ երկրում, տեղեկատվական ահաբեկչությունը կարող է երկիրը պարալիզացնել դրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ հետո, եւ ես հենց այդ օրը նաեւ ես մի հրապարակման հանդես եկա, ընդգծելով, որ եթե այս իշխանությունը չկարողանա շատ կարճ ժամանակահատվածում կասեցնել կամ դեմն առնել այս տեղեկատվական ահաբեկչության, ուրեմն մենք հասկանանք, որ այս երկրում կան ուժեր, որոնք փաստորեն ավելի զորեղ են, որոնք իրենք կարող են շատ կարճ ժամանակահատվածում պարալիզացնել մեր
երկիրը մեր քաղաքը հանրությանը դնելով տեղեկատվական ուրեմն ահաբեկչության թիրախի տեղում։ Այս առումով ես կարծում եմ հարգելի Ռոբերտ, շատ լուրջ անելիք ունենք։ Քաղաքական դաշտը պետք է մաքրվի։ Չպետք է Ռոբերտ Քոչյանով, Սերժ Սարգսյանով վախեցնել այլևս մեր հասարակությանը։ Մեր հասարակությանը պետք է շատ հստակ պարզ ասել, ցիվիլ ժողովուրդ, այդ մարդիկ չեն դառնալու Նիկոլ Փաշինյանի այլ ընտրանքը։ Նիկոլ Փաշինյանին փոխարինող քաղաքական ուժերին պետք չէ փնտրել Ռոբերտ Քոչյանի մեջ, պետք չէ այդ ուժերին որևէ ակնկալիք տեսնել, սпасելիք տեսնել։ Այդ մարդիկ ոչ միայն սպառված են, այդ մարդիկ վերջի 2-3 տարիների ընթացքում գեներացնելով տարբեր օրակարգեր տապալվել են, պարտություն են կրել, այլևս կորցրել են իրենց քաղաքական պոտենցիալ ազդեցությունը։ Հետևաբար այս մարդիկ ընդամենը պխտոր ջրում պխտորում են քաղաքական դաշտը եւ թույլ չեն տալիս իսկապես առաջ անցնել։ Իհարկե այդ մեսիջները պետք է գա, թե ինչպիսի քաղաքական օրակարգ պետք է ձևավորվի վաղը, միշտ օրը, 1 տարի հետո, 2 տարի հետո, ինչպես պետք է հասնել ներքին կայունության հաստատմանը, բայց քանի դեռ այս հաշվեկշիռն է այսօր մեր երկրում, մենք որևէ լուրջ, ուրեմն առաջխաղացման կամ առաջընթացի մասին չեն կարող խոսել։ Եվ երբ որ Նիկոլ Փաշինյանը դեմ ինչ-որ մի բողոք է լինում, հիշում ենք, հա, այդ ազգային ժողովի մոտ, երբ մարդիկ հավաքվեցին, իհարկե այնտեղ մանիպուլյացիա կար, նրա Փաշինյանի ասացի խոսքի մի մասն էր դրված, մարդիկ գալիս են ազգային ժողովի մոտ, հա, եւ երբ որ հայտնվում են զերասեր շրջանակներից անձինք, մարդիկ գնում են տուն, այսինքն ծրվում է Փաշինյանը, ամեն անգամ հիասթափեստում են, ամեն անգամ մարդկանց խափում են տպավորություն ստեղծելով, որ իրենք քաղաքական գործուն են։ Ես միայն կարող եմ մի բան ասել, շատ հստակ, քաղաքական այդ վեկտորը, քաղաքական այդ գծի մեջ գտնվող սեգմենտը, պարզապես Հայաստանի ներքին անկայունության ճարտարապետներն են եւ չեն կարող ապահովել Հայաստանի բնականոն զարգացումը կամ որևէ ձևով ապահովել որևէ առաջընթաց։ Մենք չենք նայելու անցյալ, անցյալի վերադարձ չի կարող լինել, այլ խնդիր է, որ մենք այսօրվա իրականության մեջ պետք է հավակնոտ ուրեմն գաղափարներ առաջ քաշենք, որպեսզի Հայաստանը շարժվի առաջ։ Իսկ ինչպես վարվել ամփոփելով մեր զրույցը Հայաստան ոստիկանապետի հետ կամ ոստիկանական համակարգի պարոն Նորիկյան, այն որ մենք տեսնում ենք Եռաբլուրում այդ դեպքը, երբ զոհված ինծառեղների ծնողների նկատմամբ կիրառվում է կոնկրետ ուժ եւ բռնի ուժով Վերմանը ենթարկում եւ քաղաքացիական 35 կազմակերպությունն էլ է հայտարարություն տարածել պանջելով պաշտոնան կանել։ Այ այստեղ դուք ինչ գնահատակ։ Երբ որ ես իրավաբան եմ եւ վերջի 2-3 տարիների ընթացքում գործող կառավարությանը քննադատում եմ դատա իրավական համակարգի բարեփոխումների տապալման մեջ, ինձ երբեմն մեղադրում են չափազանցելու կամ ծայրահեղացնելու մեջ կամ արված գործընթացները չնկատելու մեջ։ Ես ասում եմ, տղեր, մեզ որակապես նոր ոստիկանությունը անդրաժեր։ Ոստիկանի կերպարը հանրային ընկալման մեջ դեռևս ասոցացվում է մենթի, մարդկանց գլխին գործ սարքելու, մարդկանց նկատմամբ ապօրինի հետապնդումներ իրականացնելու, ոչ համաչափ ուժ գործադրելու մեջ։ Սիրելի բարեկամներ, մեր ոստիկանությունը չի ընկալվում հանրության պատվարի, պաշտպանի, հասարակություն ոստիկանություն փոխադարձ վստահության կապը այն աստիճանի աղճատված, որ մեր մոտ չկա այդ վստահությունը։ Ոստիկանը պետք է լինի համազգեստավոր քաղաքացին, որն իր մեջ կրում է օրենքի իրավունքի գաղափարաբանությունը։ Միայն ավտոմեքենաներ փոխելով, միայն ոստիկանության անունը պարեկ դնելով, որևէ գլոբալ եւ արժե համակարգային փոփոխություն դուք չեք կարող անել։ Ես երեկել Եռաբլուր Պանթեոնում ուղղակիորեն դատա պարտել եմ այդ երևույթը, ունակ խորապես համոզվեցի, որ ոստիկանությունում անհրաժեշտ են հոգեբանական ծառայությունների մատուցման ստորաբաժանում, որպեսզի այդ իրավիճակներում մեր ոստիկանությունը կարողանա զովազ ինծարողի ծնողների հետ կարտարել համապատասխան հոգեբանական աշխատանք, լուրջ մարդկանց, որևէ մեկին իրավունք տրված չի, որևէ զինծառայողի, զովազ զինծառայողի ծնողի, կամ կներեք որևէ այլ քաղաքացու նկատմամբ այդպիսի անընդունելի եւ դատապարտելի, այո, ի՞նչ, այո, իհարկե, այդ քեզ բան, ես ուզում եմ իրավունք տվել այդպիսի լեկտի վարկագից դրսևորել մեր քաղաքացիների նկատմամբ, առավելևս Եռաբլուրում, ինչքան էլ որ դուք ապահովում եք արարողակարգի բնականոն գործունեությունը, դուք իրավունք չունեք դուրս գալ թույլատրելության շրջանակից, այդվում նաև բարոյական նորմերի։ Հետևաբար այս ամեն ինչը ինձ բերում է մեկ այլ հանգրվանի։ Այն բարեփոխումները, որոնց մասին խոսում են, տապալվել են, սիրելի բարեկամներ։ Մեզ անհրաժեշտ է որակապես նոր ոստիկանություն։ Հիմա գուցե մեկ այդ տղային, այդ ոստիկանապետին հանեք, մի հատ ուրիշի դրեք։ Եթե գլոբալ առումով փոփոխություն չի լինելու, ոստիկանի կերպարը հանրային ընկալման մեջ չի դիտվելու որպես իրեն պաշտպանողի, իր իրավունքները ներկայացնողի եւ քաղաքակրթության նմուշի չի դիտարկելու, կներեք
այս մենթին հանելու ենք, մյուս մենթին ենք դնելու։ Այդ մենթի ընկալումն է պետք վերաստել հանրային ընկալման մեջ։ Այս առումով մեզ խորը արժե համակարգային քաղաքակրթական եւ քրթական ինտելեկտուալ հեղափոխություն է պետք, որը չարվեց 4 տարիների ընթացքում։ Սա է մեր ողբերգությունը։ Ես նաեւ մեր այս առումով թույլ տվեք ես ինքս ներողություն խնդրել մեր բոլոր զոհված ինքնարարողների ծնողներից այդպիսի լեկտի պահվածքի համար, եւս կարծում եմ, որ սա պետք է ունենա կոնկրետ հետևանք։ Բայց միաժամանակ սա նաեւ ահազանգ է, որ երաբելուր պանթեոնում խաղաղ համակեցությամբ կանոնները, հանրային բարքերը ուրեմն ապահովելու տեսանկյունից այստեղ պետք է փնտրել որտեղ է թույլ տրվել սխալը, ինչ վրիպումներ կան, եթե պետք է հոգեբանական աշխատանքներ պետք է տարվեն, ես չգիտեմ, բայց թույլ հանդուրժել, որ այսպիսի լկտի վարկագծի դրսևորվել կներեք, ես չեմ կարող։ Շնորհակալություն պարոն Օրիկյան, որ եկաք Factor TV, հյուրընկալել ենք Արդար Հայաստան Կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանին։